Դուք պետք է ամեն դեպքում քիչ նորմալ սնվեք, ունենաք այդ պարապեք բանանեք, վերջին 3 օրում Այ ծում եք քաշը։ վերջին գալիս է արդեն մրցաշարին մոտիկ 1 ամիս, օրգանիզմը բերում է ամենալավ մարզավիճակում սնունդներով։ Ո՞նց եք դուք քաշ գցում օրինակ, հենց հիմա մեզ նայում են նաև շատ կանայք, աղջիկներ, որոնք երազում են 3 Ինձ օրում թվում մեկ է ամիս քաշ մեր գցել։ տարբերակով հաստատ չեն կարա, կմնասեն իրենց օրգանիզմ, մենք կարող ենք 1 օրում 3 կիլոգրամ իջնենք ու 2 ժամում էլի հավաքենք այդ ամենը, կշռվենք, հավաքենք, որ ուժը կարողանանք կպնենք, բայց սնունդը շատ կարևոր է, պետք է գոնե 1 ամիս առաջ ճիշտ սնունդով սնվես, որ օրգանիզմը լավ վիճակում լինի, որ դիմանա, որ կարանաս 7-6 կիլոգրամ շատ արագ իջացնես, որ դիմանա օրգանիզմը։